Հավանականության տեսության դասընթացի երրորդ դասախոսությունն է, ողջույն բոլորին։ Ուրեմն անցյալ անգամ մենք սկսեցինք քննարկել, թե ոնց են կառուցվում հավանականային մոդելները։ Այսօր մենք ավելի հարցին ավելի ֆորմալ կմոտենանք, այսինքն ես կներմուծեմ սահմանումը, թե ինչ է նշանակում հավանականային մոդել, ու քննարկենք որոշ օրինակներ ու ներմուծենք որոշ տերմինոլոգիա։ Բայց մինչև դրան հասնելը, ես ուզում եմ վերադառնալ տնային աշխատանքին։ Տնային աշխատանքը Ստերլինգի բանաձևն էր, որը ասում էր հետևյալը. Ուրեմն Ստերլինգի բանաձևը ասում էր հետևյալը, որ n ֆակտորիալ մեծությունը համարժեք է, երբ n-ը մեծ է, հետևյալ արտահայտությանը n-ը բաժանած y-ի այս ամեն ինչը n աշճան, քառակուսի արմատ 2πn։ Դե ինչ է նշանակում համարժեք է, նախորդ անգամ քննարկեցինք, օրինակ կարող ենք ասել հետևյալ ձևով, որ եթե սա բաժանեմ սրա վրա, ապա մեծ n-երի համար այս մոտավորապես հավասար է 1-ի։ Նախորդ անգամ ես մոտավորապես ասեցի, թե ոնց կարելի է ապահովել Ստերլինգի բանաձևը։ Ուրեմն այս նույն բանն է, որ ասենք հետևյալը, լոգարիթմ n ֆակտորիալ, այսինքն վերցնեմ լոգարիթմը երկու կողմից, երբ այս արտահայտության լոգարիթմն են վերցնում, ստանում ենք հետևյալը, ստանում ենք n լոգարիթմ n հանած n գումարած 1/2 լոգարիթմ n գումարած լոգարիթմ քառակուսի արմատ 2π։ Ստանում ենք այս արտահայտությունը ու ասել, որ սա համարժեք է սրան, այդ նույնն է, որ ասել այս տարբերությունը ձգտում է 0-ի, երբ n-ը ձգտում է անսահմանության։ Ուրեմն անցյալ անգամ ես մոտավորապես ցույց տվեցի, թե ոնց կարելի է ստանալ առաջի երկու անդամը։ Այսօր մենք կապացնենք հետևյալ թեորեմը, որ սրանից հանած սա, այսինքն այն ինչ որ տնային աշխատանքում էր, մնում է սահմանափակ։ Այսինքն մենք չենք կապացի, որ ինքը ձգտում է 0-ի, բայց կապացնենք, որ այս երկուսի տարբերությունը, իսկ սրանք ֆունկցիաները, որոնք գնում են անսահմանության, այս երկուսի տարբերությունը մնում է սահմանափակ, այսինքն իրանք մոտավորապես իրար հավասար են։ Ուրեմն թեորեմը հետևյալն է, որը կապացնենք, այս հավանականությունների տեսության հետ կապ չունի, ես ավելի շատ մաթանալիզ է, բայց հավանականության տեսության խնդիրներ լուծելու համար ինքը անհրաժեշտ է։ Ուրեմն թեորեմը ասում է հետևյալը, որ գոյություն ունի, ուրեմն այս գոյություն ունենալ նշաններ, գոյություն ունի C հաստատուն, այնպես որ ցանկացած n դրական թվի համար ճիշտ է հետևյալը, լոգարիթմ n ֆակտորիալ հանած, ուրեմն վերցնում եմ առաջի 3 անդամը, n լոգարիթմ n հանած n եւ գումարած 1/2 լոգարիթմ n, այս արտահայտությունը սահմանափակ է c թվով։ Այսինքն սրանից հանած այս, որը ավելի հեշտ է հաշվել, քան թե n ֆակտորիալը, ընդհանրապես պետք է երկու անգամ մի անգամ լոգարիթմն հաշվել, մի անգամ բազմապատկել։ Ուրեմն հիմա մենք կապացնենք այս թեորեմը։ Ուրեմն ապացույց անում ենք մոտավորապես նույն բանը, ինչ որ նախորդ անգամ էինք քննարկում, բայց մի քիչ ավելի ճշգրիտ։ Մենք ունենք լոգարիթմական ֆունկցիան, որը իրեն պահում է հետևյալ ձևով, մոտավորապես այս ձևով։ Մենք ինչ ենք ուզում հաշվել։ Մենք ուզում ենք հաշվել ուրեմն այս մեկներ, այս երկուսը, 3-ը եւ այլն, ասենք ես թողնի կան, սա էլ լինի k գումարած 1-ը։ Մենք ուզում ենք հաշվել հետևյալ գումարը, ուրեմն լոգարիթմ n ֆակտորիալը հավասար է հետևյալին, լոգարիթմ n ֆակտորիալը հավասար է գումար, օգտագործելով լոգարիթմի հատկությունները, k-ն հավասար է 1-ից n լոգարիթմ k։ Այսինքն ինչ ենք վերցնում։ Վերցնում ենք լոգարիթմ 1-ը, որը 0 է, հետո վերցնում ենք լոգարիթմ 2-ը, հետո լոգարիթմ 3-ը եւ այլն, լոգարիթմ k-ն, լոգարիթմ k գումարած 1 եւ այլն։
Ուրեմն ոնց կարող ենք այս գումարը ներկայացնել այս նկարի վրա։ Կարող ենք ասել հետևյալը, որ վերցնում ենք այս ուղղանկյունները, եկեք կահանած մեկն էլ գրեմ, կահանած մեկ, վերցնում ենք այս ուղղանկյունները, հաշվում ենք դրանց մակերեսները եւ գումարում։ Այս գումարը, որ գրված է այստեղ, հենց այս ուղղանկյունների մակերեսների գումարն է։ Ոնց կարող եմ սրանք մոտարկել։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ այս ուղղանկյունների գումարը ինքը հաստատ ավելի եկեք սկզբից վերևից գնահատենք, հաստատ ավելի փոքր է, քան թե հետևյալը։ Ես վերցնում եմ այս կորի, այսինքն լոգարիթմ x ֆունկցիայի տակ ընկած պատկերի մակերեսը, բայց դրանից ավելի փոքր չի, քանի որ այստեղ լրացուցիչ մասեր կան։ Ու դրան գումարում եմ այ հետևյալ եռանկյունների մակերեսները։ Դրան գումարում եմ այս կետը միացնում եմ սրա հետ, այս համակապ նկարի վրա, բայց իրականում չի համընկնում, ինքը մի քիչ ավելի ներքև է։ Եվ հաշվում եմ համապատասխան եռանկյունների գումարը։ Ուրեմն այս գումարը ավելի փոքր է, քան թե ինտեգրալ, ես պետք է գնամ մինչև n կետը, ճիշտ է։ Հաշվում եմ ինտեգրալ մինչև n-ը, ուրեմն ստացվում է ինտեգրալ 1-ից մինչև n լոգարիթմ x dx, այս ես գրեցի գրաֆիկի տակ ընկած պատկերի մակերեսը, ու ես ավելացնում եմ այս բոլոր եռանկյունների մակերեսների գումարը։ Ուրեմն ինչ կստացվի, քանի եռանկյուն ունենք, եռանկյունները համապատասխանում են 1, 2 մինչև n-1 կետերին։ Այսինքն ունենք n-1 եռանկյուն, ուրեմն գումարած կան հավասար է 1-ից n-1, հիմա պետք է հաշվեմ մակերեսների գումարը, բայց մակերեսները հեշտ են հաշվել, քանի որ ասենք վերցնենք օրինակ k-ից k գումարած 1-ը։ Ես պետք է վերցնեմ այս բարձրությունը ու բազմապատկեմ 5-ով ու բազմապատկեմ 1/2-ով, բայց բարձրությունը այդ ինչ է, այդ լոգարիթմ k գումարած 1 հանած լոգարիթմ k-ն է։ Այսինքն կստացվի 1/2 լոգարիթմ k գումարած 1 հանած լոգարիթմ k։ Հիմա լոգարիթմ x-ի նախնականը հեշտ է հաշվել, այսինքն եկեք մանրամասները չտամ, x լոգարիթմ x հանած x-ն է, ու ես պետք է վերցնեմ 1-ից մինչև n գումարած 1/2, ես պետք է որ այս գումարի բոլոր անդամները կրճատվեն բացի առաջինից ու վերջինից, ինչի որովհետև երբ կան հավասար է 1-ի, ստանում եմ լոգարիթմ 2 հանած լոգարիթմ 1, երբ կան հավասար է 2-ի, ստանում եմ լոգարիթմ 3 հանած լոգարիթմ 2 եւ այլն, գնում եմ մինչև n-1-ը, ստացվում է լոգարիթմ n հանած լոգարիթմ n-1։ Սա է ստացվում այս գումարը։ Հիմա ստեղ տեսնում եմ, որ լոգարիթմ 2-ը, այս S0 է, լոգարիթմ 1 հավասար է 0-ի, այս մի լոգարիթմ 2-ի հետ կրճատվի, այս լոգարիթմ 3-ը ստեղ չի երևում, բայց մի հատ ուրիշ անդամ կա ստեղ կրճատվի, լոգարիթմ n-1-ն էլ նախորդի հետ կրճատվի, կմնա միայն լոգարիթմ n։ Այսինքն ինչ ստացվեց։ Այս ստացվեց n լոգարիթմ n, տեղադրում եմ x հավասար է n, հանած n, հիմա տեղադրում եմ x հավասար է 1, հանած, ուրեմն 1 լոգարիթմ 1, որը 0 է, եւ հանած 1։ Գումարած 1/2, դե բոլոր անդամները գնացին բաշխվի վերջինից լոգարիթմ n։ Այսինքն ինչ ստացվեց։ Ստացվեց n լոգարիթմ n, հանած n, սկզբից գրում եմ մեծ անդամները, գումարած 1/2 n, սա բնականաբար 0 է եւ գումարած 1։ Այսինքն ցույց տվեցինք, որ լոգարիթմ n ֆակտորիալը չի գերազանցում այս արտահայտությանը ու գումարած մի հաստատուն, գումարած 1։
Ես ինչ եի ուզում ցույց տալ, ուզում եի ցույց տալ, որ սա հանած սա բացարձակ արժեքով սահմանափակ է։ Հիմա ես ստացա վերևից գնահատականը։ Պարզի որ այս ինչ որ ստեղ գրված է, այդ նույնն է, որ ասենք այս արտահայտությունը, եթե սրա անուն դնենք, ասենք դելտա, այս նույնն է, որ ասենք դելտան փոքր է c-ից եւ մեծ է մինուս c-ից։ Հիմա ես ցույց տվեցի, որ սա ճիշտ է, աջ կողմի անհավասարությունը ճիշտ է, եթե c-ն հավասար է, եթե c-ն գոնե 1 է, 1 կամ ավելի մեծ թիվ է։ Ուրեմն մենք գնահատեցինք վերևից, հիմա եկեք գնահատենք ներքևից։ Ուրեմն մոտարապես նույն բանն է տեղի ունենում, բայց լավ, եկեք մի հատ էլ նկարեմ։ Ուրեմն ես կնկարեմ ասենք k մինուս 1-ից k հատվածի վրա ինչ է տեղի ունենում։ Ուրեմն ստեղ լոգարիթմի գրաֆիկի մասն է։ Նախորդ անգամ մենք ասացինք վերցնում ենք սա, որին ավելացնում ենք գրաֆիկի տակ ընկած պատկերի մակերեսը։ Հիմա անելու ենք հետևյալը, վերցնելու ենք ոչ թե սա, որը ավելի մեծ թիվ է տալիս, այլ վերցնելու ենք այս կետում շոշափողը։ Ու ավելացնելու ենք ստեղ ինչ էինք արել, ավելացրել ենք այս եռանկյունների մակերեսը, հիմա վերցնել ենք շոշափողը եւ ավելացնում ենք այս ավելի փոքր եռանկյան մակերեսը։ Ուրեմն նկարից ակնհայտորեն երևում է, որ այն ինչ որ կստացվի ավելի փոքր է, քանի որ այս փոքր մասը չենք հաշվել։ Եկեք շոշափողը գրենք k կետում, ուրեմն շոշափողը ինչ կստացվի, y հավասար է, պետք է վերցնեմ լոգարիթմ k, գումարած լոգարիթմիկ սեացանցյալը 1x3, k կետում կստացվի 1k3 եւ x հանած k։ Ուրեմն այս կլինի շոշափողի հավասարումը, ինձ անհրաժեշտ է գտնել այս կետը, ինձ անհրաժեշտ է գտնել այս կետը, Չեմ եք սպասում խոստում։ Ուրեմն ինձ անհրաժեշտ է գտնել այս կետը, այսինքն պետք է գտնել այս գծային ֆունկցիայի արժեքը k-1 կետում։ Այսինքն եթե վերցնեմ y-ը ու հաշվեմ k-1 կետում, ինչ կստացվի լոգարիթմ k գումարած k-1, այսինքն հանած 1k3։ Եթե x-ի փոխարեն դնում եմ k-1, ստացվում է -1, այսինքն հանած 1k3։ Հիմա անում եմ նույն բանը, ուրեմն ասում ենք, որ լոգարիթմ n ֆակտորիալը, որը հավասար էր գումար k-ն հավասար է 1-ից n լոգարիթմ k, ուրեմն վերցնում ենք էլի պատկերի մակերեսը 1-ից n լոգարիթմ x dx ու գումարում ենք այս ավելի փոքր եռանկյունների մակերեսները։ Ուրեմն ի տարբերություն նախորդի, որտեղ մենք վերցրեցինք գումար 1-ից n-1, հիմա ավելի հարմար է վերցնել գումար 2-ից n, որովհետև ամեն անգամ վերցնում ենք մենք k-ի համար հաշվեցինք, այսինքն ամեն անգամ վերցնում ենք սրանք։ Այսինքն ստացվի գումար k-ն հավասար է 2-ից n, ուրեմն ես պետք է վերցնեմ արժեքների տարբերությունը ու բազմապատկեմ 1/2-ով։ Ուրեմն 1/2 k կետում արժեքը լոգարիթմ k էր, սրանից պետք է անեմ k-1 կետում արժեքը, որտեղ ստացել եմ լոգարիթմ k հանած 1k3։ Ուրեմն ինտեգրալի արժեքը ես արդեն հաշվել եմ, նորից չհաշվենք, ստացել ենք n լոգարիթմ n հանած n եւ գումարած 1։ Ստեղ գումարած 1/2, ուրեմն լոգարիթմ k-երը կրճատվում են, ինձ մնում է 1k3, այսինքն ստացվում է գումար k-ն 2-ից n
1 կայերորդ։ Հիմա մնում է հասկանանք այս գումարը ոնց գնահատենք։ Մի րոպե, այստեղ ոչ թե հավասարություն էր, այստեղ ներքևից գնահատական էր։ Նախորդ անգամ մենք գնահատում էինք վերևից, մնացած տեղերում հավասարությունները, այս անգամ գնահատում ենք ներքևից։ Մնաց հասկանանք այս 1 կայերորդի գումարը ոնց հաշվենք, էդ էլ անում ենք մոտարապես նույն ձևով, ինչ որ այս լոգարիթմերն ենք գնահատում։ Ուրեմն ունենք 1x-երորդ ֆունկցիան, ինչ ենք ուզում հաշվել, ուզում ենք հաշվել գումար, հետևյալ գումարը, այս 2, 3, ինչև են, ուրեմն ուզում ենք գնահատել գումարն ուզում ենք գնահատել ներքևից, ճիշտ է, այսինքն մենք պետք է վերցնենք, ուրեմն երբ կան հավասար 2-ից ստանում եմ այս ուղղանկյունը, երբ կան հավասար 3-ից ստանում եմ այս հաջորդ ուղղանկյունը եւ այլն, երբ կան հավասար 1-ից ստանում եմ այս մյուս ուղղանկյունը։ Այդ դեպքում այս մակերեսների գումարը հաստատ ավելի մեծ կլինի, քան թե այս գրաֆիկի տակ ընկած պատկերի մակերեսը։ Այսինքն սա, եկեք ես առաջի մասը չգրեմ, ուրեմն սա կլինի մեծ կամ հավասար ինտեգրալ, ուրեմն պետք է վերցնեմ 2-ից մինչև n գումարած 1, 2-ից n գումարած 1 և 1x-երորդ dx։ 1x-երորդի նախնականը լոգարիթմն է, ստանում եմ լոգարիթմ n գումարած 1 և հանած լոգարիթմ 2։ Շատ լավ, հիմա տեղադրենք այս բանի մեջ, այսինքն ստացանք, որ լոգարիթմ n ֆակտորիալը մեծ կամ հավասար է, ուրեմն ինչ ունեինք n լոգարիթմ n հանած n, n լոգարիթմ n հանած n, հիմա գրում եմ հաջորդ ըստ մեծության հաջորդ անդամը, եկեք մի փոքր ձևափոխություններ անեմ, որպեսզի պարզ դառնա ինչ է տեղի ունենում։ Ուրեմն լոգարիթմ n գումարած 1 ես կարող եմ գրել լոգարիթմ n գումարած լոգարիթմ 1 գումարած 1/3 և հանած լոգարիթմ 2։ Այսինքն կստացվի այս ամեն ինչը պետք է բազմապատկել 1/2-ով, ստացվում է գումարած 1/2 լոգարիթմ n, գումարած 1/2 լոգարիթմ 1 գումարած 1/3 և հանած լոգարիթմ 2։ Հիմա սա ամենամեծ արժեքը սրա ստացվում է, երբ n-ը հավասար է 1-ի, այսինքն սա հաստատ փոքր է լոգարիթմ 2-ից։ Չէ, ես ուզում եմ գնահատել ներքևից, սա կարող եմ գնահատել 0-ով, այս միշտ 0-ից մեծ է։ Այսինքն ստացվում է, որ այս ամեն ինչը մեծ կամ հավասար է n լոգարիթմ n հանած n գումարած 1/2 լոգարիթմ n և հանած լոգարիթմ 2-ս։ Դե սրանով ապացույցը վերջանում է, քանի որ ես ստացա համ ներքևից, համ վերևից գնահատական։ Այս էլի նույն արտահայտությունները ինչ որ ստեղ ստացա գումարած 1 գնահատում էի վերևից, ստեղ ստացանք էլի այս արտահայտությունը և հանած լոգարիթմ 2-ս։ Այսինքն էլի գնահատեցինք հաստատունով։ Մեր սրանով ապացույցն ավարտվում է։ Արդյոք կան հարցեր։ Շատ լավ, եթե հարց չկա, ուրեմն վերադառնանք հավանականությունների տեսությանը, ուրեմն հավանականային մոդելներ։ Ուրեմն որն ենք անվանում հավանականային մոդել, ուրեմն սահմանում, ուրեմն կասենք, որ ունենք հավանականային մոդել,
եթե ուրեմն երկու կետ ուրեմն տրված է վերջավոր բազմություն, որը այսինքն մենք ֆորմալ առումով կարող ենք ասել պարզապես տրված է վերջավոր բազմություն, որոնց անունը տարերի անունը կդնենք Y1, Y2, YN, բայց կոնկրետ երևույթը նկարագրելու համար մենք այս Y1, Y2, YN-ով կնշանակենք բոլոր հնարավոր ելքերը, այսինքն ինչ որ փորձ ենք անում, հաշվում ենք, նայում ենք, տեսնենք ինչ ելքեր են հնարավոր, դրանք համարակալում ենք կամ ինչ որ անուններ ենք տալիս, կախված նրանից, թե ինչ մոդել է, ասենք, եթե զառ է, կարող ենք տալ 1, 2, 3, 4, 5, 6, եթե գնդակներ են տարբեր գույների, կարող ենք տալ տարբեր գույների ինչ որ այս բազմությունը կլինեն տարբեր գույների գնդակներ եւ այլն։ Այսինքն պետք է առանձնացնել մեր մաթեմատիկական հասկացությունը, որը պարզապես վերջավոր բազմություն է ինչ որ տարերով Y1, Y2, yn եւ թե իրականում այս ինչին է համապատասխանում։ Թե ինչին է համապատասխանում կախված է կոնկրետ խնդրից։ Այսինքն մենք վերցնում ենք խնդիրը, նայում ենք թե ինչ ելքեր կարող է լինել, դրանք ինչ որ ձևով նկարագրում ենք, տառեր են, գույներ են կամ ուրիշ ցանկացած ուրիշ ձևով, ստանում ենք ինչ որ ու բազմություն, հավանականության մեջ նշանակվում է նաև օմեգա, բայց գրքում նշված է ու ես կօգտագործեմ ուն։ Ուրեմն այս առաջի բանն է, եւ երկրորդը այս յուրաքանչյուր ելքին համապատասխանության մեջ է դրված ինչ որ թիվ։ Այսինքն ցանկացած կայի համար, որը կգտնվի 1-ի եւ n-ի արանքում, եկեք այդ ամբողջ թվերը, որոնք 1-ի եւ n-ի արանքում են, նշանակենք հետեւյալ ձևով։ Այսինքն սա 2 կից կդնեմ, որ ասեմ, որ նայում եմ միայն ամբողջ թվերը։ Ոչ թե սովորական ինտերվալ է, միջակայք է, այլ միայն ամբողջ թվերով։ Այսինքն ցանկացած կայի համար եկային համապատասխանության մեջ է դրված ինչ որ մի PK թիվ, որը պետք է լինի 0-ից մեծ կամ հավասար, այնպես որ բոլորի գումարը հավասար է 1-ի։ Այսինքն հավանականային մոդելը մեզ համար այս երկու օբյեկտների նկարագրությունն է։ Վերջավոր բազմություն եւ բազմության յուրաքանչյուր տարի համապատասխանության մեջ դրված 0-ից մեծ թիվ, այնպես որ գումարը հավասար է 1-ի։ Ուրեմն որովհետեւ այս ամեն անգամ այս սլակով բանով չգրենք, մենք շատ հաճախ գրենք, որ P-ի եկայի հավանականությունը հավասար է այս փոքր PK-ին։ Այսինքն այս ընդհանրապես նշանակում է, որպեսզի ասել, որ այս եկա հնարավոր ելքին կամ եկա տարին ու բազմության համապատասխանության մեջ է դրված PK-ն, որը այդ տարի հավանականությունն է։ Ուրեմն հավանականային մոդելը այս երկու օբյեկտների նկարագրությունն է։ Հիմա եւս մի սահմանում, ուրեմն ցանկացած ենթաբազմություն ու-ի կանվանենք պատահույթ, այսինքն ան, որը ու-ի ենթաբազմություն է, կոչվում են պատահույթներ։ Այսինքն ան այս տրված Y1, YN տարերից մի քանիսն են։ Կարող է մեկը լինի, կարող է բոլորը լինի, բայց ինչ որ ենթաբազմություն է ու-ից։ Ուրեմն այս պատահույթի հասկացությունն է։ Ինչ ենք անվանում պատահույթի հավանականություն։ Այս ավելի շատ հաջորդ անգամ կտեսնենք, բայց հիմա պարզապես ասեմ, որ պատահույթի հավանականություն կանվանենք այս բոլոր հավանականությունների գումարը, n տարերի հավանականությունների գումարը, որոնք ընկած են i-ի մեջ։ Այսինքն ես կվերցնեմ հետևյալ գումարը, եկեք պայմանականորեն գրենք սենց. գումար ես վերցնում եմ k թվերը, որոնք ընկած են 1-ից n, այսինքն այս բոլոր հնարավոր ելքերն են, բայց վերցնում եմ միայն n k-երը, որոնց համար եկան պատկանում է i-ին։ Ու գումարում եմ համապատասխան հավանականությունները։ Օրինակ, եթե ան ինքը ենթաբազմություն է հավասար է Y1, Y2, Y3,
կամ եկեք ոչ թե Y3 գրեմ, այլ Y4, ապա I հավանականությունը կլինի P1 գումարած P2 եւ գումարած P4։ Այսինքն ունենք հավանականային մոդել, որը նշանակում է ունենք վերջավոր բազմություն ու յուրաքանչյուր տարին անպատասխանության մեջ է դրված հավանականություն, ունենք պատահույթ, որը այս մեջ ու բազմության ցանկացած ենթաբազմություն է, դրա հավանականությունը ուրեմն I-ի մեջ ընկած տարերի հավանականությունների գումարն է։ Ուրեմն շատ դեպքերում մեր մոդելներում շատ դեպքերում այս հավանականությունները լինելու են իրար հավասար։ Այսինքն եկեք մի բառ գրեմ շատ հաճախ P1-ը հավասար է P2-ի հավասար է P-ի, որից միանգամից ստանում ենք, որ այդ դեպքում ցանկացած k-ի համար P-կան, քանի որ ես գիտեմ, որ գումարը հավասար է 1-ի, պետք է հավասար լինի 1/3-ի։ Ու այս դեպքում ինչի հավասար կլինի I-ի հավանականությունը, ես պետք է վերցնեմ I-ի մեջ ընկած տարերի թիվը եւ բաժանեմ n-ի վրա։ Ուրեմն S այս ձևով նշանակում եմ I-ի տարերի թիվը։ Եվս երկու տերմին ու հետո օրինակներ կնայենք։ Ուրեմն ու-ի ենթաբազմությունների մեջ կան երկու ծայրահեղ դեպքեր։ Մեկը երբ I-ի մեջ ոչ մի տառ չկա, անհավասար է կամ կգրենք դատարկ բազմության, կամ կգրենք պարզապես V, որը օգտագործված է գրքի մեջ, այսինքն ան տառ չի պարունակում, ուրեմն այս դեպքում կասենք, որ անհնարին պատահույթ է, կամ անհնար պատահույթ, այսինքն ինքը երբեք տեղի չի ունենում, այն իմաստով, եթե փորձ ենք անում, ինչ որ մի բան ստացվում է, բոլոր հնարավոր երգերից գոնե մեկը ստացվում է։ Բայց մաթեմատիկական տեսակետից երբեմն հարմար է ունենալ նաև այս պատահույթը, որը համապատասխանում է դատարկ բազմությանը, եւ երբ ան հավասար է ու-ին, այսինքն I-ի մեջ մտնում են բոլոր հնարավոր երգերը, սրանք ասենք հավաստի պատահույթ։ Այսինքն ինքը միշտ տեղի է ունենում։ Շատ լավ, հիմա եկեք օրինակներ նայենք։ Օրինակները բոլորը գրքի օրինակներն են, որ եթե ինչ-որ բան բարձ չլինի, կարողանանք հետո գրքում նայել։ Ուրեմն օրինակ 1։ Իրականում այն ինչ որ անում ենք հիմա մենք արդեն իսկ արել ենք, բայց առանց այս տերմինների, պարզապես փորձել ենք հասկանալ, թե ոնց հաշվենք հավանականությունները։ Ուրեմն ենթադրենք ունենք վիճակախաղ, որը ունի 1000 տոմս, 1000 տոմսով վիճակախաղ, ընդ որում շահում են 150-ը։ Թե ինչքան է շահելու հավանականությունը, իրականում ակնհայտ է, պետք է 150-ը բաժանենք 1000-ի, բայց նպատակը այն է, որ մենք կառուցենք հավանականային մոդել, հետո այդ հավանականային մոդելի տերմիններով այս ամեն ինչը նկարագրենք։ Կթվա թե ինչ որ արհեստական բան ենք անում, բայց իրականում արհեստական չի։ Փորձում ենք ամենապարզ դեպքերում ինչ որ մոդելներ կառուցել, որ ավելի բարդ դեպքերում, երբ պատասխանը այսքան ակնհայտ չի, կարողանանք մեր մոդելները ուսումնասիրելով գալ ինչ որ եզրակացությունների։ Ուրեմն ոնց կա ինչ հավանականային մոդել կարող ենք վերցնել։ Դե շատ բնական է վերցնել բոլոր հնարավոր տոմսերի բազմությունը։ Այսինքն մեր տարերը կլինեն Y1 մինչև Y1000։ Այս կլինի մեր ու բազմությունը։ Հիմա մենք ուզում ենք կառուցել մոդել, որը նկարագրում է այս խաղը։ Կարող ենք վերցնել A ենթաբազմությունը, ընդ որում այս տոմսերը կարող ենք համարակալել այնպես, որ առաջի 150-ը լինի շահող։ Ուրեմն եթե վիճակախաղը արդար է, ապա
յուրաքանչյուր ելք կունենա նույն հավանականությունը, այսինքն կլինի 1000-րդ, ու եթե i-ով նշանակենք շահող տոմսերի բազմությունը, ապա այստեղ մենք նկատեցինք, որ եթե բոլորը ունեն նույն հավանականությունը, ապա i-ի հավանականությունը լինում է տոմսերի i-ի տարերի քանակը բաժանած ընդհանուր տարերի քանակին։ Այսինքն այս դեպքում հենց այդ դեպքն է, կոնկրետ այս մոդելում հենց այդ նույն դեպքն է, i-ի հավանականությունը կլինի շահող տոմսերի քանակը, այսինքն i-ի տարերի թիվը բաժանած այս մեր n-ը, այսինքն 1000-ի, այսինքն կլինի 150 000-րդ։ Այսինքն կարող ենք կրճատել, ինչ կստանանք 50-ով եթե կրճատենք, ստացվի 3/20-րդ։ Շատ լավ, այս ուրեմն առաջի օրինակն էր։ Երկրորդ օրինակը ենթադրենք ունենք 3 տարբեր տեսակի խնձորներ, ունենք 200 կարմիր, 100 դեղին և 50 կանաչ։ Լցված են ինչ-որ արկղի մեջ, պատահաբար ընտրում ենք ինչ-որ մի խնձոր, որն է հավանականությունը, որ կունենանք կարմիր, դեղին կամ կանաչ, էլի պատասխանն ակնհայտ է, բայց կառուցենք մեր մոդելը, ուրեմն ոնց կարող ենք ասել։ Կարող ենք ասել, որ ունենք հետևյալ բազմությունը, ունենք կարմիր խնձորները, նշանակենք k1, k200, ունենք դեղին խնձորները, d1, d100 և ունենք կանաչ խնձորները, մի քիչ հաջող չստացվեց, եկեք լավ վերջի տառը վերցնեմ, ուրեմն չ1, չ50։ Մեծ մեր հավանականային մոդելն է, էլի քանի որ ենթանենք, որ խնձորները նույն չափի են, այսինքն խնձորը ընտրելիս մենք չենք կարող հասկանալ, թե ինչ գույնի խնձոր ենք ընտրում, այսինքն յուրաքանչյուր տար կունենա բոլոր տարերը կունենան նույն հավանականությունը, այսինքն ցանկացած տարի համար, ցանկացած y-ի համար u-ից հավանականությունը, ուրեմն քանի խնձոր ունենք 351, 350-րդ է։ Օրինակ եկենք հաշվենք հավանականությունը, որ մենք ունենանք պատահաբար վերցրած խնձորը կլինի կամ կանաչ կամ դեղին։ Ուրեմն այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ մեր խնձորը, մեր հավանականային մոդելում մենք կընտրենք տար, որը գտնվում է այստեղ, կանաչ կամ դեղին, այսինքն այս մեր կլինի A պատահույթը, որի հավանականությունը ուզում ենք հաշվել, այստեղից էլ կստանանք դրա արժեքը։ Պետք է հաշվենք տարերի թիվը, այսինքն ստացվի 300, 350-րդ։ Հիսունով եթե կրճատենք, ստացվի 6/7-րդ։ Շատ լավ, եկեք ևս մի օրինակ նայենք, օրինակ 3, մի քիչ ավելի հետաքրքիր, որովհետև պատահույթները տարբեր են լինելու։ Ուրեմն ունենք դպրոց, որտեղ կա 900 աշակերտ։ Ուրեմն այս աշակերտների մասին գիտենք հետևյալը, որ ուրեմն 3 փաստ գիտենք։ Առաջինը ասում որ կա 60 աշակերտ, որոնք գերազանցիկ են, այսինքն բոլոր գնահատականները 5 են։ Ունենք 60 գերազանցիկ։ Բացի դրանից, այսինքն ունենք ուղիղ 60, ոչ թե գոնե 60, այլ ունենք ուղիղ 60 գերազանցիկ։ Բացի դրանից ունենք 180 աշակերտ, ուրեմն բոլոր գնահատականները գերազանց են, բացի մեկից, որտեղ ունեն կամ լավ կամ բավարար։ Ուրեմն 180 աշակերտ, բոլոր գնահատականները
գերազանց են, բացի մեկից, որի համար կամ որից ունեն լավ կամ բավարար։ Ուրեմն երրորդ խումբը ունի 150 աշակերտ, չունեն ոչ մի գերազանց գնահատական։ Հա, ասեմ որ այս նկարագրվող խմբերը բոլոր աշակերտներին չեն նկարագրում։ Ես նկարագրում եմ ինչ որ փաստեր, որ գիտենք այս 900 աշակերտի մասին։ Եվ վերջինը ունենք 20 աշակերտ, որոնք ուրեմն 20 աշակերտ, ուրեմն բոլոր առարկաներից գերազանց, բացի մեկից, որից անբավարար է։ Բացի մեկից, որից ունեն անբավարար։ Այսինքն, այս դեպքում մենք չունենք այս մոդելի լրիվ նկարագրություն, մենք ունենք ինչ որ փաստեր, այս 900 աշակերտի մասին։ Հիմա ունենալով այս փաստերը, փորձելու ենք ինչ որ պատահույթների հավանականություններ հաշվել։ Ուրեմն մոդելը էլի նույնն է։ Մենք կարող ենք ասել, որ մենք ունենք 900 աշակերտ, այսինքն ունենք ինչ որ մի բազմություն, որը պարունակում է 900 տար, A1 մինչև A900։ Ինչ ենք ուզում հասկանալ, մտնում ենք դպրոց, պատահաբար հանդիպում ենք աշակերտներից մեկին, որն է հավանականությունը, որ այդ աշակերտները կլինի հետևյալ խմբերից որևէ մեկում։ Ուրեմն հավանականությունը, որ մենք կհանդիպենք գերազանցիկ աշակերտի, հեշտ է հաշվել, որովհետև ստեղ ասված է, որ կա 60 գերազանցիկ, այսինքն մնացած գերազանցիկ չէր, այսինքն ստացվում է 6 60 90-րդ, 60 900-րդ։ Այսինքն ինչ կարող ենք անել, կարող ենք կրճատել հենց 60-ով, կստացվի 1/15-րդ։ Հավանականությունը, որ հանդիպել են գերազանցիկի 1/15-րդ է։ Հիմա հավանականությունը, որ հանդիպել ենք մեկի, որ ունի գոնե մեկ գերազանց, այս պատահույթը ստեղ նկարագրված չէր։ Բայց մենք ստեղ գիտենք, որ 150 աշակերտ չունեն ոչ մի գերազանց գնահատական։ Ընդ որում, եթե ասված է, որ 150 աշակերտ չունեն, նշանակում է ուղիղ 150 աշակերտ չունեն ոչ մի գերազանց գնահատական։ Այսինքն մնացածը ունեն գոնե մեկ գերազանց գնահատական։ Որովհետև գերազանց գնահատական չունենալու հակադարձ դեպքը այն է, որ ունեն գոնե մեկ։ Իսկ մեզ տեղ հետաքրքրում է հենց այդ, որ ունեն գոնե մեկ գերազանց գնահատական։ Այսինքն ես կստացվի, ինչ պետք է անենք, պետք է նայենք քանի աշակերտ կա, որ սրանց մեջ չի մտնում, այսինքն 900-ից հանած 150 լինում է 750, եւ բաժանած 900-ի։ Ես էլ կարող եմ կրճատել, ինչով են կրճատում, 50-ով կրճատվում է, այսինքն ստացվում է 15, 18-րդ, ստացվում է 3-ով էլ է կրճատվում, լինում է 5/6-րդ։ Այսինքն 5/6-րդ հավանականությամբ կհանդիպենք աշակերտի, որը ունի գոնե մեկ գերազանց գնահատական, ու վերջի դեպքը նայենք,
Միայն մեկ առարկայից ունեն ոչ գերազանց։ Էլի այս դեպքը բացահայտ նկարագրված չէր, բայց մենք գիտենք, որ 180 աշակերտ բոլոր առարկաներից ունեն գերազանց, բացի մեկից, որից ունեն լավ կամ բավարար, եւ 120 եւ 20 աշակերտ բոլոր առարկաներից գերազանց, բացի մեկից, որտեղ ունեն անբավարար։ Իսկ ստե ինչ որ նկարագրած է, հենց այդ է, որ ունեն միայն մեկ առարկայից ոչ գերազանց։ Այսինքն պետք է վերցնենք այս երկուսի գումարը եւ բաժանենք ընդհանուր աշակերտների թվին։ Լինում է 180 գումարած 20 բաժանած 900-ի, այսինքն 2/9։ Նորից ասեմ, որ այն ինչ որ մենք հենց հիմա արեցինք, այդ պարզապես պարզագույն տրիվիալ օրինակներ էին, ուղղակի սովորելու համար տերմիններին եւ հասկանալու թե ոնց են կառուցվում մոդելները։ Շատ լավ, կան արդյոք հարցեր այս ամեն ինչի մասին։ Շատ լավ, եթե չկան հարցեր, ուրեմն եւս մի քանի հասկացություն, ուրեմն գործողություններ պատահույթների հետ։ Ուրեմն եթե ունենք, այսինքն երեք գործողություն եմ նկարագրելու, եթե ունենք երկու պատահույթ, այսինքն ունենք UI, այսինքն ունենք հավանականային մոդել եւ ունենք երկու պատահույթ։ Նշանակենք A եւ B, այսինքն A-ն եւ B-ն UI ենթաբազմություններ են, ապա կարող ենք կառուցել սրանց միավորումը, այսինքն այս այն տարերն են, որոնք ընկած են կամ A-ի կամ B-ի մեջ, ընդ որում չեմ ասում միայն կամ A-ի կամ միայն կամ B-ի մեջ, կարող է երկուսի մեջ էլ ընկած լինեն։ Ստանում ենք նոր պատահույթ ու սրան անվանում ենք A կամ B պատահույթ։ Նույն ձևով, եթե ունենք մի քանի հատ, A1, AM, ապա կարող ենք սահմանել նոր պատահույթ վերցնելով սրանց միավորումը։ A1, A2 եւ այլն AM։ Նույն ձևով կարող ենք վերցնել պատահույթների հատումը, կամ լավ, եկեք մի հատ օրինակ նայենք հետո։ Ուրեմն օրինակ, եթե վերցնում ենք մի զար վերցնենք, լավ, որպեսզի բարձ լինի, զարի մոդելն է, նետում ենք զարը, կարող ենք ստանալ 6 հնարավոր ելք, 1, 2, մինչև 6։ Հիմա վերցնենք A պատահույթը, որը ասում է, որ զույգ է, եւ վերցնենք B պատահույթը, որը ասում է, որ բաժանվում է 3-ի արդյունքը։ Այդ դեպքում A-ի եւ B-ի միավորումը, ասենք ոնց կարող ենք բացահայտ հաշվել, բացահայտ գրել, ուրեմն զույգ է նշանակում է այս 2, 4, 6-ն է, այս A-ի տարերն են, B-ի տարերը բաժանվում է 3-ի, նշանակում է սրան ավելանում է 3-ը, 6-ը նորից չեմ գրում, քանի որ արդեն կա։ Այսինքն այս երկու պատահույթների միավորումը A կամ B պատահույթը նկարագրում է այս ձևով 2, 3, 4, 6։ Շատ լավ, եկեք երկրորդ օրինակ նայենք։ Երկրորդ սահմանումը այս երկու պատահույթների հատումն է։ Եթե ունենք A եւ B պատահույթները, կարող ենք նայել դրանց հատումը։
Այսինքն այս n պատահույթներն են, n տարրերն են, այն հնարավոր ելքերն են, որոնք ընկած են համ a-ի, համ b-ի մեջ։ Ուրեմն սա նոր պատահույթ ենք ստանում, սրա անունն է a եւ b։ Ու էլի նույն ձևով, եթե ունենք վերջավոր թվով պատահույթներ, ապա կարող ենք նայել այս բոլորի հատումը։ Օրինակ, եթե վերադառնանք այս նախորդ օրինակին, եթե ես վերցնեմ a եւ b-ի հատումը, այսինքն a-ն n պատահույթն է, որ ստացված արդյունքը զույգ է, b-ն n էր, որ ստացված արդյունքը բաժանվում է 3-ի, եթե ես ուզում նայել a եւ b պատահույթը, a-ն եւ b-ն հեշտությամբ նկարագրվում են, ստանում ենք պարզապես մի թիվ, որը 6-ն է։ Այսինքն զույգ եւ բաժանվում է 3-ի, միայն 1 կա առաջի 6 թվերի մեջ։ Վերջապես երրորդ օրինակը, եթե ունենք a պատահույթը, ապա կարող ենք նայել a-ի լրացումը կամ հակադարձը։ Որն է a-ի լրացումը կամ հակադարձը, այն բոլոր այն տարրերն են, բոլոր այն ելքերն են, որոնք a-ի մեջ ընկած չեն։ Այսինքն, ուրեմն a-ի լրացում կնշանակենք a գծիկով, այս բոլոր տարրերն են մեր բազմությունից, որոնք ընկած չեն a-ի մեջ։ Ուրեմն a-ի լրացումը կամ հակադարձը այդ a-ի բոլոր նրանք են, որոնք a-ի մեջ ընկած չեն։ Հիմա սրա հետ կապված մի հասկացություն, ուրեմն կասենք, որ a-ն եւ b-ն անհամատեղելի են, ուրեմն սահմանում a-ն եւ b-ն անհամատեղելի են, եթե դրանց հատումը, ուրեմն հատումը շատ հաճախ նշանակել են ոչ թե a հատում b, այլ պարզապես ab։ Ուրեմն շատ հաճախ այս նշանակելու ենք, այսինքն հավանականությունների մեջ ընդունված է պարզապես ab։ Միավորումը գրում են a կամ b, այսինքն այս միավորման նշանը դնում են, բայց հատման դեպքում նշանը սովորաբար չեն դնում։ Ուրեմն a-ն եւ b-ն անհամատեղել են, եթե դրանց հատումը, այսինքն այն ելքերը, որոնք մտնում են համ a-ի, համ b-ի մեջ, չկան նման ելքեր։ Այսինքն միաժամանակ տեղի ունենալ չեն կարող։ Եթե մեկը տեղի ունի, ապա մյուսը տեղի չունի։ Օրինակ, միշտ ճիշտ է, որ a-ն եւ a-ի լրացումը անհամատեղելի են։ Ստանում ենք դատարկ բազմություն։ Ու վերջապես վերջի օրինակը, վերջի սահմանումը, կասենք, որ a-ից հետևում է b-ն, ըստ սահմանման, այս նշանակում է, որ a-ն ընկած է b-ի մեջ։ Այսինքն, եթե a-ն տեղի ունի, ապա տեղի ունի նաև b-ն։ Օրինակ, միշտ ճիշտ է, որ a b-ից հետևում է a-ն, որովհետև a-ն a-ի եւ b-ի հատումը միշտ ընկած է a-ի մեջ։ Արդյոք կան հարցեր են ամեն ինչի մասին, ինչ որ քննարկեցինք այսօր։ Շատ լավ, եթե չկան հարցեր, ուրեմն հաջորդ անգամվա համար կա տնային աշխատանք, մի քիչ ավելի շատ, 1, 2, 3, 4 խնդիրները 43-րդ էջի վրա։
Ես ուզում եմ դրանցից մեկը հիմա քննարկենք, որովհետեւ բարձ դառնա ինչի մասն է խոսքը։ Եկեք օրինակ քննարկենք երկրորդ խնդիրը։ Ուրեմն խնդիր 2, այս 46-րդ էջն է։ 43-րդ էջը։ Ուրեմն խնդիր 2-ը ասում է հետևյալը. պետք է բառերով նկարագրել հետևյալ հավասարությունները։ Ուրեմն A, B, C պատահույթների հատումը հավասար է A-ի։ Այսինքն, երբ փորձենք հասկանալ, երբ երեք բազմությունների հատումը հավասար է այդ բազմություններից մեկին։ Ուրեմն ես մտնում եմ սա տեղի ունի այն եւ միայն այն դեպքում, երբ A-ից հետևում է B-ն։ Կամ նույն ձևով կարող էի ասել, երբ A-ից հետևում է B-ն եւ միաժամանակ A-ից հետևում է C-ն։ Այսինքն այստեղ իրականում երկու պնդում գրվեց, մեկը S համարժեքությունն է, մյուսը S մյուս համարժեքությունն է։ Եկեք մեկ-մեկ ապացուցենք։ Ապացույց։ Ուրեմն ասում եմ շատ հաճախ պարզապես նկարելով արդեն ահագին բան պարզ է դառնում։ Հիմա եթե ունենք A եւ գիտենք, որ A հատում B հատում C նորից A-ն է, որովհետեւ բան չպակասի, այս B-ն պետք է մի քիչ ավելի մեծ լինի, քան A-ն։ Որտեղ եթե B-ն A-ից մեծ չի, ապա հատումը վերցնելով այսքան մասը կպակասեր։ Սա եթե սա լիներ B-ն կպակասեր, իսկ եթե սա է B-ն, C-ն է B-ն չի պակասում։ Այսինքն A-B-ն հավասար է A-ի, որպեսզի հավասար լինի A-ի, պետք է A-ն լինի ավելի փոքր, քան B-ն։ Այս հիմա նկարի վրա, եկեք մի քիչ ավելի ֆորմալ ձևով անենք։ Էլի համարյա ակնհայտ է, որովհետև նկարից է ակնհայտ պարզապես մի փոքր մտածելով է ակնհայտ դառնում, բայց եկեք փորձենք մի քիչ մաթեմատիկան ապացույց։ Մենք ինչ ենք ուզում ցույց տալ։ Ուզում ենք, որ ցույց տանք, որ A-ի B C-ի հատումը հավասար է A-ին։ Հիմա մի ուղղությամբ, եթե ուզում ենք ցույց տալ երկու բազմությունների հավասարություն, ասենք ուզում ենք ցույց տալ, որ P բազմությունը հավասար է Q բազմությանը, այդ նույնն է, որ ցույց տանք, որ P-ն ընկած է Q-ի մեջ եւ միաժամանակ Q-ն ընկած է P-ի մեջ։ Հիմա եկեք այդ երկու հետևությունները ցույց տանք սրա համար։ Մենք ուզում ենք ցույց տալ, որ A-ն ինչ ենք ուզում տալ, որ ABC-ն ընկած է A-ի մեջ, այս առաջինը, եւ երկրորդը ուզում ենք ցույց մի վարքյան։ Ես չգիտեմ ինչ եմ ասում ստեղ։ Մենք այդ չենք ուզում ցույց տալ։ ABC-ն հավասար չի, ընկած չի A-ի մեջ։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ սա համարժեք են։ Այս երկուսը համարժեք են։ Այսինքն, եթե սա տեղի ունի, ապա տեղի ունի նաև սա։ Հիմա մենք ունենք սա, ուզում ենք ցույց տալ, որ A-ն ընկած է A-ից հետևում է B-ն, այսինքն A-ն ընկած է B-ի մեջ։ Միրպես այս մաքրումը չգիտեմ ստեղից ինչ է ասում։ Ուրեմն, ուզում ենք ցույց տալ, որ եթե տեղի ունի սա, ապա տեղի ունի սա։ Ուրեմն, եթե ABC-ն հավասար է A-ի, եթե ABC-ն հավասար է A-ի, այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ ցանկացած տարի համար A-ից
ցանկացած տար, որ ընկած է i-ի մեջ, ընկած է նաև ABC-ի մեջ։ Բայց ABC-ն այդ են բոլոր տարերին, որոնք ընկած էին համ i-ի, համ b-ի, համ c-ի մեջ։ Այդ նշանակում է, որ սա նույնն է, ստեղից հետևում է, որ ցանկացած տար, որը ընկած է i-ի մեջ, ընկած է նաև b-ի մեջ։ Բայց այս էլ նույնն է, որ ասենք, որ a-ն i-ից հետևում է b-ին։ a-ն ընկած է b-ի մեջ։ Ճիշտ է, որտեղ եթե ցանկացած տար i-ից ընկած է նաև b-ի մեջ, ապա ամբողջ բազմությունը ընկած է b-ի մեջ, այս էլ նշանակում է, որ i-ից հետևում է b-ին։ Սա։ Մոտավորապես նույն ձևով ապացուցում ենք սա, կամ մոտավորապես նույն ձևով ցույց ենք տալիս, որ ճիշտ է նաև հակառակ ուղղություններով։ Ուրեմն այս խնդիրները 1-ից 4 խնդիրները իրականում շատ պարզ են։ Ուղղակի պետք է նկարել ու հասկանալ ինչ է, այսինքն ինչ որ իմաստով ավելի բարդ է հասկանալ թե ինչ է ուզում, քան թե այդ ամեն ինչ ապահովել։ Այսինքն բավական է հասկանալ թե ինչ նկատի ունի, որ ապացույցը դառնա պարզ։ Բայց բոլոր դեպքերում դրանք անել պետք են, որովհետև ավելի բարդ իրավիճակներում այդ օգնում է վերլուծել խնդիրը։ Շատ լավ, ուրեմն իմ կարծիքով այսօր այսքանը։ Այսօրվա դասը երևի ամենահեշտ դասերից էր, պարզապես ինչ որ սահմանումներ էին ու ինչ որ պարզագույն օրինակներ, բայց հաջորդ անգամանից սկսած կդառնա ավելի հետաքրքիր, որտեղ կհաշվելու ենք հավանականություններ, մոդելներ եւ այլն։ Կան հարցեր։ Շատ լավ, եթե չկան հարցեր, ապա այսօր այսքանը, ստեսություն բոլորին։